հարգելի գործընկերներ, միասին հասարակական քաղաքական այլընտրանքային շարժումը, որը միավորում է երկու կուսակցություն եւ 40-ից ավելի հասարակական կազմակերպություններ, այսօր եկել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին Անտոնիո Գուտերիշին ներկայացնելու մեր դիմում հանրագիրը եւ պահանջագիրը։ Մենք կարծում ենք, որ ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակը պետք է չափազանց արագ այս հանրագիրը ներկայացնի, որովհետև ինչպես արդեն հրապարակել է Լուիս Օկամպո Մորենոն, բաց աղբյուրների հիման վրա իր հետաքննությունը, այս թվականի փետրվարին ՄԱԿ-ի անձանց ապօրինի կալանավորման հարցերով հանձնաժողովը տվել է եզրակացություն, որը թվագրվում է 46/2004 համարանիշով, եւ այդ եզրակացության մեջ հավաստված է, թե Ռուբեն Վարդանյանի կալանավորումը կամայական չէ։ Եվ բաց աղբյուրների վրա, կրկնում եմ, բաց աղբյուրների վրա հիմնված հետաքննությունը ցույց է տալիս, որ հանձնախումբը ղեկավարող Հաննա Յուտկիսկան գրանցված է, ուղղակի աշխատում է Սոկար ընկերության, իսկ Սոկար նավթային ընկերությունը Ադրբեջանի պետական ընկերությունն է, նրանց իրավական շահերի պաշտպան։ Այսինքն ինքը ուղղակի իրավաբան է, որը պաշտպանում է Ադրբեջանի պետական ընկերության շահերը։ Նա ունի ուղղակի առնչություններ եւ ֆինանսական հարաբերություններ Ադրբեջանի հետ։ Դրան գումարվում է այն, որ նրա ամուսինը, ադրբեջանական արմատներով ուկրաինացի քաղաքական գործիչը, քանիցս հրապարակային մամուլում եւ 20 թվականի 44-օրյա պատերազմի ժամանակ եւ դրանից հետո հայտնել է իր ուղղակի աջակցությունը եւ ջատագովել է Իլհամ Ալիևի կողմից սկսած այդ ռազմական ահաբեկչությունը եւ զավթողական պատերազմը։ Այսինքն ինքը բաց արտահայտվել է ադրբեջանական շահերի օգտին։ ՄԱԿ-ի կանոնակարգը պահանջում է, որպեսզի շահերի բախում ունեցող անձինք չկարողանան եւ չներգրավեն նման հանձնաժողովներում, որովհետեւ երբ կա շահերի բախում, ակնհայտ է ուղղակի միտումը։ Եւ մենք այս եզրակացությունը այդ UNWGAD հանձնախմբի համարում ենք, հենց ինքն է կամայական։ Եվ համոզված ենք, որ եթե այսպես շարունակվի եւ ՄԱԿ-ը հետ չկանչի այս եզրակացությունը եւ չձևավորի նոր հանձնախումբ համապատասխան ՄԱԿ-ի կանոնակարգին, մենք կունենանք Ադրբեջանի միջազգային հանցագործ վարչախմբի կողմից նոր այսպիսի դիմումներ եւ նրանք Բաքվի բանտերում ապօրինի գտնվող մեր պատանդների վերաբերյալ կկարողանան ըստ էության հենց գնել եւ կառավարել ՄԱԿ-ը եւ ստանալ թղթեր ապացուցելով, որ էթնիկ զտում անցկացրած ցեղասպան պետությունը չէ մեղավոր, այլ ազգերի ինքնորոշման միջազգային սկզբունքի հիման վրա ինքնահռչակված հանրապետության ազգային ազատագրական պայքարը իրականացնող գործիչներն են իբրև թե ահաբեկիչներ։ Սա պատահական եզրակացություն չէ, այս եզրակացության հիմքում դրված է Ադրբեջանի միտումը միջազգային ատյանների միջոցով, եթե դրանից առաջ իրենք ուժով կարողացան այսպես փոխել ստատուս քվոն եւ զավթել Արցախը, հիմա փորձում են, իրենց թվում է, որ նաեւ մեր իշխանությունների դիրքորոշման շնորհիվ իրենք քաղաքականապես լուծել են այն հարցը, որ Արցախը այլևս չկա, հիմա էլ փորձում են իրավական ճանապարհով ապացուցել, որ Բաքվի բանտերում գտնվող անձինք իբրև թե կամայական չեն ձերբակալվել, այսինքն նրանց մեղսագրվելու է ռազմական հանցագործ եւ ահաբեկիչ լինելու մեղադրանքը այն պարագայում, երբ տարբեր ատյաններում, նաեւ իսկ ՄԱԿ-ում հաստատված է, որ Ադրբեջանը ղեկավարող Իլհամ Ալիևի վարչախումբը էթնիկ զտում է իրականացրել, իսկ էթնիկ զտումը ուղղակի ցեղասպանական գործողություն է։ Եվ մենք պահանջում ենք Հաննա Յուտկովսկի գլխավորած հանձնախմբի այդ եզրակացությունը ճանաչել անվավեր, ելնելով զուտ ՄԱԿ-ի կանոնակարգից եւ ձևավորել նոր հանձնախումբ։ Տիկին Գրիգորյան, տեսեք, նույն այդ ձեր նշած գործընթացի հետևում պետություն է կանգնած, Ադրբեջան պետությունն է կանգնած, պետական քաղաքականությամբ։ Հիմա եթե մեր դիրքորոշման հետևում միայն հասարակական եւ քաղաքական շարժումներն են, բայց ոչ պետությունը, մենք ինչ կարող ենք շահել, մենք ինչ արդյունքի կարող ենք հասնել։ Դուք շատ ցավալի հարց եք տալիս, որովհետեւ առաջինը այս եզրակացության հետ կապված պետք է արձագանքեր Հայաստանի Հանրապետությունը։ Երբ Հայաստանի Հանրապետությունը ասելով, ես նկատի ունեմ մեր գործադիր իշխանությունը ամբողջ կառավարությունը, արտգործնախարարությունը, ՄԱԿ-ի հայաստանյան ներկայացուցիչը, արդարադատության նախարարը եւ նաեւ մարդու իրավունքների պաշտպանը, որովհետեւ Բաքվի բանտերում գտնվող բոլոր մարդիկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են։ Մեր պետության առաջնային նպատակը պետք է լիներ պաշտպանել իր քաղաքացիների շահերը ակնհայտ ապօրինությունից։ Մենք ինչ ենք տեսնում Իսրայելի եւ մյուս պետությունների օրինակով, նրանք յուրաքանչյուր քաղաքացու համար դիմում են ամեն միջոցի։ Այո, պետք է արձանագրենք, որ մեր պետությունը լռում է եւ այս խնդիրների բարձրաձայնումը իր վրա վերցրել է փաստորեն Լուիս Մորենո Օկամպոն։ Դրանից հետո ես կարծում եմ մենք չունենք այլընտրանք, եթե պետությունը լռում է, մենք իրենց ուղարկել ենք նաև համապատասխան փաստաթղթեր եւ մեր բողոքը, եւ կարծում եմ հենց այս հանրային ելույթներն են, որ հեռարձակվում են, ցույց են տալիս, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը գրաված քաղաքական ուժը, քաղաքացիական պայմանագիրը ոչ միայն չի կատարում իր սահմանադրական պարտքը պաշտպանել Հայաստանի Հանրապետության սահմանները, քաղաքացիների անվտանգությունը ու շահերը, այլև լռում է, ելնելով տարբեր դրդապատճառներից։ Նրանք խոսում են վախի մասին, պատերազմի, եւ նրանք կարծում են, որ չպաշտպանելով Հայաստանի Հանրապետության քաղաքացու անվտանգությունն ու շահը, բերում են իբրև թե խաղաղություն։ Այս մեր բողոքը նաև հենց այդ կեղծ խաղաղության դեմ բողոքի նշան է, ամոթ նաև մեր կառավարությանը, որ լռում է, որը եւ ոչինչ չի անում, բայց եթե կառավարությունը լռում է, դա չի նշանակում, որ մենք պետք է մտածենք, որ թույլատրելի է։ Առջևում ընտրություններ են կամ այլ միջոցառումներ են, եւ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները եւ միջազգային կառույցները պետք է իմանան, որ Հայաստանում կան ուժեր եւ ամենակարևորը քաղաքացիական հասարակություն, որը պաշտպանում է իր շահերը, իր սահմանադրական իրավունքները։ Այսինքն, եթե մեկը լռում է, դա նշանակում է դու պետք է վերցնես այդ արդարության համար պայքարի դրոշը եւ գնաս առաջ, եւ ոչ թե հաշտվես։ Իրավիճակը փոփոխելի է, այսօր այդպիսի մարդիկ են իշխանության, դա նշանակում է մենք պետք է հասնենք նրան, որ իշխանության գան մարդիկ, ովքեր պաշտպանելու են Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, որը ամենից առաջ մեր քաղաքացիների անվտանգությունն է եւ կյանքի ապրելու իրավունքը։ Երեկ մենք հնարավորություն ունեինք Շարմ էլ Շեյխում բարձրացնելու, այսինքն ի դեմս Փաշինյանի եմ ասում, եւ մինչեւ հիմա իրեն զուգահեռներ համեմատություններ կարող ենք տանել մեր գերիների եւ իսրայելական գերիների միջեւ, մենք այլևս չենք կարող դա տանել, որովհետեւ այդ պատանդները գերիները ազատվեցին, իսկ մերոնք մնացին։ Գիտեք, մենք պետք է շարունակենք տանել այդ զուգահեռները։ Ես վերստին կրկնում եմ, Նիկոլ Փաշինյանը մեկնեց ըստ էության ՄԱԿ, գնաց ԵԽԽՎ, իսկ դրանից առաջ այնտեղ գնացող բոլոր պաշտոնական, այսպես պատվիրակությունները խոսում էին այն մասին, որ Արցախի ժողովուրդը իրացրել է ինքնորոշվելու իր միջազգային իրավունքը եւ որ Արցախի ինքնահռչակված հանրապետությունը բացարձակ օրինականորեն է կատարել այդ իր հանրաքվեն եւ ինքնորոշումը, իսկ այս անգամ փաստորեն Հայաստանի Հանրապետության վարչապետը գնաց վերստին այդ ատյաններում խոսելու այն մասին, որ արցախցիները պետք է ապրեն Հայաստանում։ Դրանով կարելի ասել, ինքը շարունակում է իր ուղեգիծը, բայց պետք է նշել, որ ինքը երբեք դա այս վերջի շրջանում չի թաքցնում։ Ինքը բազմիցս Հայաստանի տարբեր բարձր ամբիոններից, իսկ հիմա մենք տեսնում ենք արդեն գրեթե մեկ ամիս է նա Հայաստանի Հանրապետությունում այսպես պահերով է գտնվում եւ գնում է տարբեր միջազգային ատյաններ, նաև այնպիսի ատյաններ, որ չես էլ հասկանում արդյոք այնտեղ կա անհրաժեշտություն գնալու թե ոչ, եւ ամեն անգամ այնտեղ պաշտպանում է ըստ էության ադրբեջանական տեսակետը։ Դա իր դիրքորոշումն է։ Կարծում եմ ինքը ասել է, որ իրենք գնում են 26 թվականին հերթական այսպես խորհրդարանական ընտրություններին, ինքը գնում է դրանով, որ պաշտպանելու են Ադրբեջանի այդ տեսակետը, որ փաստորեն ազգերի ինքնորոշման միջազգային սկզբունք իր համոզմամբ գոյություն չունի։ Այո, ինքը առ ոչինչ է դա հայտարարել եւ դա իրենց քաղաքական թիմի դիրքորոշումն է։ Լավ է, որ հիմա այլևս չեն ասում, որ Արցախը Հայաստան է եւ վերջ, եւ 21 թվականի ընտրություններին, եթե այդ ծրագիրը կարդում եք, այնտեղ իրենք պատրաստ էին լինել Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորը, Հայաստանի Հանրապետության սահմանների երաշխավորը, խոսում էին անջատում հանուն փրկության ծրագրի մասին, իսկ հիմա երևի այս ընտրություններին կգնան հենց այս ծրագրով, որ Ադրբեջանի կամքը դա սրբություն է, Ադրբեջանի կամքը դա խաղաղություն է։ Նրանք կարծում են, Ես կարծում եմ, ինչպես մենք ունենք առերևույթ այսօր հիմնավոր փաստեր, որ Հաննա Յուտկիվսկան վերցրել է Ադրբեջանից փող եւ ՄԱԿ-ին ներկայացրել է այսպիսի փաստաթուղթ։ Մենք պետք է քայլ առ քայլ մեր հասարակության հետ գործ ունենանք։ Այս խնդիրը նաև եւ հայաստանյան, իհարկե այս պարագայում նաև վերհայաստանյան խնդիր է, եւ ցույց տանք, որ այն քաղաքական ուժը, որ հրաժարվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացու անվտանգությունից, դե դուք կհիշեք, չէ, իրենք եկան եւ ընդունեցին քաղաքացու օր։ Այդպես էր էլի, փաստորեն պարզվեց միայն այդ օրը իրենք կարող են հիշել Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, իսկ մնացած օրերին իրենք թույլ են տալիս, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն խոշտանգեն Ադրբեջանի բանտերում միայն այն բանի համար, որ ինքը իրացրել է միջազգայինորեն ճանաչված ազգերի ինքնորոշման սկզբունքը եւ ուզեցել է փրկվել ցեղասպանությունից։